երաշխիքի կամ մեխանիզմի մաս։ Բայց ասում եմ գաղափարներ մի քանի, գոնե մենք մի քանի գաղափար ենք առաջարկել եւ պիտի շարունակենք աշխատանք այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Դավիթ Լևոնյան, ԱՄԵԿ Plus հեռուստաընկերություն, պարոն Փաշինյան, Հայաստանի սուվերեն տարածքի ավելի քան 150 կիլոմետր քառակուսին, ինչպես դուք էիք նշել, օկուպացված է ադրբեջանական զորքերի կողմից, միջազգային համայնությունը ոչինչ չի կարողանում անել, որպեսզի դեօկուպացվի տարածքները, իսկ Ռուսաստանի Դաշնության նախագահը, ինչպես ինքն էր նշել, փայփայում է Ալիևի հետ հարաբերությունները, քանի որ երկուստեք ունեն փոխադարձ շահեր։ Բնականաբար, նաև ՀԱՊԿ-ը եւ Ռուսաստանը ոչինչ չեն կարողանում այս հարցի շուրջ խնդիրը լուծել։ Ինչպես եք տեսնում խնդրի լուծումը։ Ես իմ բացման խոսքում ասացի, որ այդ խնդիրների մի քայլանի լուծում չեմ պատկերացնում, եւ նաեւ մեր պատմությունը, մեր փորձը պիտի ցույց տա մեզ, որ պետք չի անել կներեք այս բառի համար ափալ-թափալ քայլեր, պետք է հետևողական ռազմավարական մոտեցման գնալ առաջ մեր պետության շահերը ապահովելու եւ սպասարկելու համար։ Մենք արդեն ասել ենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, անկախությունը մեզ համար կարմիր գիծ է, բայց նաեւ մենք այդ խնդիրների ռազմավարական լուծում ենք պատկերացնում։ Երկարաժամկետ, տևական, խորը եւ համապարփակ։ Այսինքն դա կարող է տարիներ շարունակ այդպես մնալ։ Այդ օկուպացված տարածքները։ Գիտեք ինչ, 1994 թվականից ի վեր Հայաստանի Հանրապետությունը ունի օկուպացված տարածքներ։ Մենք օկուպացված տարածքներ ունենք 94 թվականից։ Արծվաշենը, Տավուշի մարզի Պարովակար գյուղի վարելահողերի 70%-ը, Բերքաբերի ջրամբարը, ջրամբարի ձախ ափը, միջև Օդնդաղ լեռ, որը Հայաստանի ինքնիշխան տարածքն է, Այգի Հովիտ գյուղի տարածքները, Վազաշեն գյուղի տարածքները եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այսինքն, ինչ որ դուք ասում եք, 94 թվականից մենք ունենք օկուպացված տարածքներ։ Շնորհակալ եմ։ Տիրայր Մուրադյան, հետք, պարոն վարչապետ։